Շնորհակալություն քննարկմանը հրավիրելու համար, Արշալույս, ձեր բացման խոսքում դուք շատ ճիշտ շեշտադրումներ արեցիք առայն, որ վերջին դեպքերը, այսպես տարբեր խաղաղ բնակելի համայնքների վրա ուղղակի կրակոցները, այդ ահաբեկման գործողությունները, դրանք ուղղակիորեն ունեն իրենց հիմքում հայատյացության, էթնիկ ու կրոնական հիմքով ատելության, այսպես սիստեմիկ կառավարվող քաղաքականության դրսևորումներ են, եւ այդպես շատ նաիվ կլինի դրանք որևէ պատահականություններ ասել։ Տեսեք, դրա նախ պիտի բազմաթիվ զեկույցներով եւ միջազգային մանդատ ունեցող կազմակերպությունների եւ նաեւ մեր երկու հաստատությունների, Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանների համատեղ փաստահավաք առաքելություններով, զեկույցներով, վերլուծություններով ու նաեւ բազմաթիվ գրականությամբ ապացուցվում է, հիմնավորվում է, որ ադրբեջանական պետության կողմից հայի նկատմամբ էթնիկ ատելության քաղաքականությունը ունի սիստեմիկ բնույթ։ Դրանով կերակրվում է ադրբեջանական հասարակությունը, այսպես ամենձև դա իր նաև շատ դեպքերում, որ հանգեցրել է մի քանի պատերազմների այս ընթացքում, հատկապես վերջին 20 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմը, որը ուղեկցվել է այսպես լայն հսկայածավալ ատելության ու թշնամանքի քարոզով, որը խրախուսվում էր ադրբեջանական իշխանությունների կողմից, ու պետական հովանավորչությամբ հայատյացության ու թշնամանքի քարոզը այսօր իրականում շատ վտանգավոր ու ծայրահեղ, անգամ ֆաշիստական դրսևորումների է հանգեց հասնում։ Ուզում եմ նաև մեր քննարկման մասնակիցների կամ դիտողների համար շեշտել, որ մեր ուսումնասիրությունները վկայում են, որ այս քարոզ քաղաքականությունը երկու հենասյունի վրա է հիմնվում՝ էթնիկ և կրոնական, որովհետև շատ հաճախ մենք կարող ենք ավելի ակտիվ են խոսակցությունները էթնիկ ատելության, հայատյացության մասին, բայց շատ դեպքերում կրոնական այսպես երկրորդվում է, բայց նաև մեր զեկույցներում փաստում է և փաստեր կան, և ավելի ուշ կարող եմ նշել, որ այդ փաստերը վկայում են նաև, որ կրոնական հիմքով կա այս ատելությունը։ Տեսեք, ինչ վերաբերում է վերջին հայտարարությանը, այո, ես հանցավոր եմ որակել, որովհետև այլ կերպ ինչպես կարելի է որակել այդ տեսակ ահաբեկումը խաղաղ իր բնորանում խաղաղ ապրող մարդկանց, գյուղացիների, երեխաների, կանանց, եթե ոչ հանցավոր գործողություններ, ինչպես բնութագրել դրանք, որովհետև թե խրամորթի, թե Մարտունու շրջանի գյուղերի, Կարմիր շուկայի եւ մյուս գյուղերի վերանկատմամբ այս քաղաքականությունը, նաեւ երբ որ մենք հետևում ենք, թե ինչպիսի կոչեր են հնչեցվում, բնակչությանը ճնշելու, ահաբեկելու, ինչ շարունակական ու այսպես կատարելագործված, հա, ճակերտների մեջ միջոցներ են գործադրվում, այնուհետև դրանք ուղեկցվում են արդեն կոնկրետ կրակոցներով, ընդհուպ մինչև ականանետից կրակոցներով, խաղաղ ուղղակի ապրող գյուղի վրա։ Եվ այո, նաև վկայությունը, որ քաղաքացիական անձի կոնկրետ անձ ունենք վերջերս վիրավորված երեք խրամորդում, վկայում է, որ սա ուղղակի հանցավոր գործունեություն է։ Թերևս այսքանը եւ հաջորդիվ երևի առիթ կլինի արդեն կոնկրետ օրինակներ բերել ասացներս ապացուցելու, հինավորելու համար։